Ես ուղղակի առավոտյան խնդրեցի եւ ստացա նաեւ շարքային կազմի պայմանագրային զինծառայողների վարձատրությունների ցուցանիշները։ Շարքային պայմանագրային 1559 զինծառայող ստանում է 300 հազարից 400 հազար դրամ վարձատրություն, 1156 զինծառայող 400 հազարից 500 հազար դրամ վարձատրություն, 523 զինծառայող շարքային, այսինքն որևէ կոչում չունի, ոչ եֆրեյտոր, ոչ սերժանտ, ոչ մի կոչում։ 523 զինծառայողը 500 հազարից 600 հազար դրամ վարձատրություն, 244 շարքային զինծառայող 600 հազար դրամից 700 հազար դրամ վարձատրություն եւ 31 զինծառայող շարքային 700 հազար դրամ եւ ավել վարձատրություն։ Կրկին, էլի ես հատուկ հետաքրքրվել եմ։ Արդյոք 700 հազար եւ ավել դրամ վարձատրություն ստացող զինվորի պայմանները հասանել են նաեւ մնացած բոլոր ցանկացած այլ զինծառայողի։ Իհարկե պարզ է, չէ, խոսքը զորատեսակի մասին է, ատեստավորման արդյունքների մասին է եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ սա նույնպես հասանելի է ցանկացած զինծառայողի։ Եւ սա նույնպես շատ կարեւոր արձանագրում է, որը մենք պետք է անենք։